Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ն է, այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք Մարշալ Բաղրամյանի անվան Հայաստանի վետերանների միավորման նախագահ Սիմոն Եսայանին, բարև ձեզ, պարոն Եսայան, և վետերանների միավորման փոխնախագահ միջազգային համագործակցության հարցերով Ելենա Շուվայևա Պետրոսյանին. Здравствуйте, Ելենա. Այս աշխատանքները այնքան մեծ ծավալի են հասել, կատարող աշխատանքները, մի քիչ հետո կնշեմ հիմնական միջաշխատանքներ, որ ԱՊՀ երկրների վետերանական կազմակերպության նախագահի ցանկացած ելույթում նշվում է լավագույնների շարքում Հայաստանի վետերանների միավորումը։ Գիտեք, այսի պայքարը մղում խեղաթյուրողների դեմ, շատ մեծ պայքար մենք պետք է, մեր առաջին խնդիրներից մեկն է, հայնական մեծ պատերազմում խորհրդային ժողովրդի տարածախտանակը խեղաթյուրողների և այլ մարդկանց վերագրելու վերաբերյալ, դա արդեն կամաց-կամաց տարածում է գտնում, որովհետև վատանում է նաև հայ-ռուսական հարաբերությունները բարեկամական հետ կապերի, և այդ խեղաթյուրողները առաջին հերթին հայ ժողովրդի թշնամիներն են։ Лачин Степанян всю жизнь пишет стихи. Он писал стихи во время Великой Отечественной войны, посвящая их матери, родине, любимой женщине. Пишет и сейчас. Удивительный случай на самом деле. Ветеран приходит к нам в объединение ветеранов, и женщинам, которые работают в организации, дарят стихи, написанные от руки. И возникла такая идея перевести его стихи на русский язык, чтобы ну, как можно больше читателей узнали о нем. Հայաստան մոտորապես 200-ից ավելի երեխաներ է տեղափոխվել, որոնց մի մասը տեղափոխվել է Սանահինում, Սանահինի մանկատանը, և այնտեղ այդ պատմությունը մենք շարունակում ենք ուսումնասիրել, դրա մանրամասնությունները, այդ միշտ էլ կա այդ մանրամասնությունը, և այդ ուղղությամբ Մոսկվայում գործող այդ Լենինգրադի բլոկադայի միջազգային կազմակերպության անդամները մի քանի ամիս առաջ եկան Երևան կինոնկարահանելու այդ պատմական, այդ հայնասիրական միջոցառման հետ կապված։ Շնորհակալ ենք մեզ մոտ այսօր հյուրընկալվելու համար, և առաջին հարցը, պարոն Եսայան, կխնդրեի ներկայացնեք միավորման, վետերանների միավորման աշխատանքը որպես ամենահին միավորում, որը Հայաստանում գործում է վետերանների աշխատանքի գծով։ Մեծ սիրով նախ շնորհակալություն հրավերի համար։ Հայաստանի վետերանների միավորումը ունի 65 և ավելի տարվա կյանք, և նա ամենահին հասարակական կազմակերպությունը այսօր Հայաստանում։ Դեռևս 1956 թվականին Մոսկվայում Ժուկովի առաջարկությամբ, Մարշալ Ժուկովի առաջարկությամբ ստեղծվեց վետերանների այդ կազմակերպությունը, և այն ժամանակ կոչվում էր ուղղակի յուրաքանչյուր հանրապետությունում այսպես էր, օրինակ Երևանսկայ սեկցիա սովետских վետերանով, այդպես էր կոչվում։ Հետո ընդլայնվելով, արդեն նոր հարցեր առաջանալով, կամաց-կամաց, հետո դարձավ պատերազմի վետերանների կոմիտե, հետո դարձավ արդեն վետերանների միավորում, որն իր մեջ ընդգրկում է հայերենական մեծ պատերազմի, պատերազմի տարիներին թիկունքայինների, զինծառայության և աշխատանքի վետերաններին։ Իհարկե մենք մեծ ուշադրություն ենք դարձնում այսօր հայերենական մեծ պատերազմի վետերաններին և թիկունքայիններին, որովհետև կամաց-կամաց նոսրանում են նրանց շարքերը, և նրանց հետ տարող աշխատանքները ավելի մեծ աշխատանքներին ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում։ Դեռևս 10 տարի առաջ, 15 տարի առաջ, երբ որ վետերանների, հայերենական պատերազմի վետերանների քանակը շատ մեծ էր, ապա նրանք առողջ էին, առույգ էին, իսկ հիմա քչացել են, բայց ծերացել են, անկողնային են, և հոգսերն ավելի են շատացել։ Պետք է նշեմ, որ մենք իհարկե միայնակ չենք աշխատում, մեզ հետ համագործակցում է Ռուսաստանի Դաշնությունը, Ռուսսատրուդնիչեստվը, Մոսկվայի տունը, և նրանց հետ միասին մենք աշխատանքները բավականին լայն ծավալով կատարում ենք։ Գույություն է Մոսկվայում ԱՊՀ երկրների վետերանական կազմակերպությունների կոորդինացիոն խորհուրդ, որի նախագահն է գեներալ գնդապետ Վոլկովը, մենք
Նույնպես համագործակցում ենք նրա հետ։ Ես հանդիսանում եմ այդ կազմակերպությունում նախագահության անդամ, և տարվա մեջ երկու անգամ մենք լինում ենք նախագահության նիստերի, խորհրդատությունների, և պետք է ասեմ, որ այդ կազմակերպությունում մասնակցում են նաև նախկին ԽՍՀՄ 15 հանրապետությունների համապատասխան ներկայացուցիչները, Մոսկվայից բավականին հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ և այլն։ Նույնիսկ կարող եմ նշել, որ գալիս են նաև Մերձբալթյան հանրապետությունների ներկայացուցիչները՝ Լատվա, Լիտվա, Էստոնիա և իհարկե մեր հակառակորդ Ադրբեջանի ներկայացուցիչներն են այնտեղ։ Ես գիտեմ, որ նոր եք վերադարձել Մոսկվայից, այդպիսի միջոցառում է ձեզ մոտ այնտեղ կներկայացնեք։ Հրավիրվել էինք այնտեղ միջոցառման և նվիրված էր այդ միջոցառումը հայկական մեծ պատերազմում խորհրդային ժողովրդի տարած Փարապան Ցախտանակի 80-ամյակի նախապատրաստական աշխատանքների։ Այդ աշխատանքները մենք հիմա սկսել ենք, և դա նույնպես, ինչպես նշեցի վերևում, դա նույնպես կատարվում է մեր Ռուսաստանի Դաշնության, մեզ շատ է օգնում Ռուսաստանի դեսպանատունը շատ-շատ և ֆինանսապես, և տնտես ամեն հարցերով օգնում է մեզ, ցանկացած հարցով, ինչ հարցով դիմում ենք, օգնում են։ Մենք համագործակցում ենք, նորից եմ գրկնում Ռուսադրուդիչեստվոյի և Մոսկվայի տան հետ։ Իհարկե, մենք չենք կտրում մեր կապը պաշտպանության նախարարության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ, այդ կապը կա մշտական, և ինչ հարցերով էլ որ նրանց դիմում ենք, նրանք անպայման կատարում են։ Այս նշում եմ նրա համար, որ այս աշխատանքները այնքան մեծ ծավալի են հասել կատարող աշխատանքները, մի քիչ հետո կնշեմ հիմնականը մինչ աշխատանքներ, որ ԱՊՀ երկրների վետերանական կազմակերպության նախագահի ցանկացած ելույթում նշվում է լավագույնների շարքում Հայաստանի վետերանների միավորումը։ Պարոն Եսայան, գիտեմ, որ Մոսկվայում նաև այնց էր կազմվում կոնֆերանս ֆաշիզմի դեմ պայքարի այդ թեմայով, որը այսօրերին շատ ակտուալ է, կարող եք ներկայացնել ընդհանրապես այդ կոնֆերանսը, ինչ արդյունքներ։ Հիմա գիտեք, այսի պայքարը մղում խեղաթյուրողների դեմ, շատ մեծ պայքար մենք պետք է, առաջին խնդիրներից մեկն է հայկական մեծ պատերազմում խորհրդային ժողովրդի տարածած հաղթանակը խեղաթյուրողների և այլ մարդկանց վերագրելու վերաբերյալ, դա արդեն կամաց-կամաց տարածում է գտնում, որովհետև վատանում է նաև հայ-ռուսական հարաբերությունները բարեկամական այդ կապերի, և այդ խեղաթյուրողները առաջին հերթին հայ ժողովրդի թշնամիներն են, առաջին հերթին, և այդ է պատճառը, որ այսքան տարբեր տեսակի զախողումներ և այլ և այլ, դա միայն և միայն նրարդյունքն է այդ խեղաթյուրման, այդ տարակուսանքների, որտեղից են գալիս այդ լուրերը, ինչպես են տարածում ժողովրդի մեջ, մեր վետերանական կազմակերպությունների դերն է, այսօր մենք Հայաստանի նախկին բոլոր շրջաններում ունենք վետերանական խորհուրդներ, իրենց նախագահներով, որոնք լուրջ աշխատանքներ են տանում այդ ուղղությամբ, աշխատում են երիտասարդության հետ, մեր վետերանների հետ, և պայքար են մղում այդ խեղաթյուրողների դեմ։ Մոսկվայում այդ հարցին մեծ ուշադրություն դարձվեց, և մենք Հայաստանի վետերանական կազմակերպությունները միշտ Ռուսաստանի հետ ենք, և չենք կարող շեղվել, որովհետև այսօր բացի կառավարությունից, բացի պաշտպանության նախարարությունից, աշխատանքի հարցերի նախարարությունից, մեզ շատ է օգնում Ռուսաստանը։ Ֆինանսապես տարին 2-3 անգամ Ռուսաստանի Դաշնությունը գումար է հատկացնում մեր վետերանների համար, և այդ գումարները նրանք ստանում են բոլորը, և մենք հաշվետվություն ենք տալիս այդ կազմակերպությունների մեր տարած գումարների դիմաց։ Մենք մեծ շուքով այդ վերնշված իմ ասած կազմակերպությունների հետ նշում ենք նաև մեր վետերանների 100-ամյակները։ Այս տարի մենք նշել ենք արդեն ևս 2 հոգի դեռ կան 9 հոգու 100-ամյակ, մյուս տարի 12 հոգու 100-ամյակ պետք է նշենք, և մեզ դարձյալ այդ կազմակերպությունները մեծ օգնություն են ցույց տալիս։
Տեղյակ եմ, որ Մոսկվայում նաև տեղի ունեցավ վետերաններից մեկի, Լաչին Ստեփանյանի գրքի շնորհանդեսը, և կխնդրեի ներկայացնեիք, երևի թե խոսքը փոխանցենք։ Ես հիմա երկու բառ ասեմ։ Միջելուց Մոսկվայում շատ լավ ելույթ ունեցավ Ելնա Շովաևան, և մեր ներկայացնեց մասնակիցները, և իհարկե կոորդինացիոն խորհրդի նախագահությունը, շատ գոհ մնացին նրա ելույթից, շատ արտակարգ, բոլորովին տարբեր, և ներկայացրեց էկրանի վրա մեր ամբողջ աշխատանքները, և նաև ներկայացրեց Լաչինի գրքի շնորհանդեսը, որը ինքն է Ելենան է կազմակերպել նրա թարգմանությունը, և այդ աշխատանքները նա մեծ սիրով է կատարել, մեծ սիրով։ Միջալոց այդ մարդը, Լաչին Ստեփանյանը, առանձնահատուկ ազնվորություն է։ Նա իր 30-ից ավել ստեղծագործությունները բոլորը անգիր գիտի, այդ տարիքում մոտենում է 100-ամյակ իրեն, և այդ տարիքում նա անգիր գիտի բոլոր ստեղծագործությունները։ Ելենան մեծ սիրով կատարեց այդ աշխատանքը, թարգմանությունը կատարվեց իրեն աղջկա, և ռուս մեր բարեկամների հետ միասին։ Շատ լավ գիրք է ստացվել, և այդ գիրքի շնորհանդեսից հետո Ելենան այդ գիրքը հանձնեց կոորդինացիոն խորհրդի նախագահին։ Սա գիրքն է, շատ հետաքրքիր է։ Лена, представь, пожалуйста. Мы с радостью отмечаем не только юбилейные даты наших героев, наших ветеранов, но и также отмечаем их творческую активность, несмотря на преклонный возраст. Например, в этом году мы провели две выставки Гранта Карапетяна, ветерана, которому в ноябре исполнилось 102 года. В 100 лет он начал рисовать. Мы провели выставку живописных работ в Русском доме в Ереване и в объединении ветеранов. Ветеран подписывает свои работы, изображая двух аистов в уголке картины. Для него это символ мира, любви, верности. Еще один ветеран — Генрик Харатян, автор, заслуженный журналист, автор нескольких книг. И вот Лачин Степанян, несмотря на преклонный возраст, эти ветераны сохраняют творческую активность. Это, конечно, удивительно, видимо, потому что Армения — горная страна, страна долгожителей. Вот. И Лачин Степанян, оказавшийся на войне в 16 лет, он пошел добровольцем, прошел всю Великую Отечественную войну. Он краснофлотец. После войны он еще проработал на флоте, на Черноморском флоте, на крейсере «Ворошилов». И после того, как завершил свою службу, вернулся к мирной жизни и стал мастером спорта по тяжелой атлетике. Казалось бы, такие направления несовместимые с творчеством, но, несмотря на это, Лачин Степанян всю жизнь пишет стихи. Он писал стихи во время Великой Отечественной войны, посвящая их матери, родине, любимой женщине. Пишет и сейчас. Удивительный случай на самом деле. Ветеран приходит к нам в объединение ветеранов, и женщинам, которые работают в организации, дарят стихи, написанные от руки. И возникла такая идея перевести его стихи на русский язык, чтобы как можно больше читателей узнали о нем, познакомились с его творчеством и поняли, что возраст не имеет каких-то границ. Если человек творческий, он творческий и в 100 лет. Вот. Сборник переводили на русский язык известные поэты России, Болгарии, Нагорного Карабаха, Армении. Мы собрали подборку небольшую этих стихов, представили, провели презентацию в Армении, презентацию в России в рамках съезда Координационного совета ветеранских организаций СНГ. И проведем презентацию для школьников 5 декабря в Доме русской книги. Вот. И я бы попросила, Елена, для наших зрителей также представить, может быть, несколько ваших любимых стихотворений Лачина Степаняна. Им тоже будет интересно. Так,
Клятва Родине. Клянусь тебе бездонной любовью, Отечество мое золотолучное, в бое сегодняшнем, в сражении грядущем буду храбрым, стремясь к победе. Буду сражаться так, чтобы поля твои остались бессмертно зелеными. В атаку за правду пойду, Родина моя, чтобы ты рассыпала лучи над городами освобожденными. А если мне суждено погибнуть в бою, то жизнь проживу я долгую, за правду мою, отчизну мою, за Родину, Мать благородную. Вот хороший перевод сделала Елена Сатурова из Болгарии. Стихотворение «Боя столкновения». Как шавки из канавы пушки воют, завесою укрыто огневою, дрожит земля под тяжестью снарядов, и смерть навстречу восстает из ада. Безумный цирк, и в нем справляет тризну стихия, пожирающая жизни. Что мечет бомбы души леденя, кто доживет до завтрашнего дня? И мы без страха фланги развернули, но падает солдат, сраженный пулей. Старуха смерть блаженно голосит, когтистыми руками тянет вскид. Снаряд, как молния, броню пробьет, и тонет танк, ломая серый лед. Жестокий бой, кровавая страда, их выживший запомнит навсегда. Спасибо большое, Елена. Եվ պարոն Եսայան, ձեզ էլ կխնդրեի հայերենով ներկայացնեիք մեր հայերենով։ Ես սիրով, ես մինչև կարդալը ասեմ, որ հիացած եմ նրա ստեղծագործություններից այդ տարիքում, դա հազվագյուտ երևույթ է, սկսեք ինչ հետաքրքիր է գրում նա. Աշունն արդեն իմ հոգում հարազատ է այնքան շատ, Տերևները դեղնագույն սրտիս նման են վատ, Թափվում են ծառերից անձրևի հետ խշխշան, Որպես մահվան գալուստի, որպես ձմռան մեծ նշան. Իմ ծերությունն է հիմա, կյանքս դարձել է աշուն, Ժամանակներն ողմաձայն կյանքիս թերթերն են քաշում. Գիտեմ, գալու է հաստատ, ձմեռնահեղ սրտաշունչ, հետ չեմ տեսնի աշխարհում արև, գարուն, կյանք ու շունչ. Ծնվել, տանջվել ու տառապել, աղ դրանից մեզ ինչ օգուտ, կյանքն ու աշխարհն են առասպել, երբ մահը կա, մեզ ինչ օգուտ. Ստեղծված է ամեն բան, մահ ու կարոտ, որ մոռանանք, բայց երբ կորչում ենք հավիտյան, կորած կյանքից մեզ ինչ օգուտ. Ունեցվածքդ թողնում ես հավետ, խելքդ ու միտքդ դառնում ես քեզ հետ, գիտուն լինես, թե մեծ անգետ, երբ գնում ես էլ ինչ օգուտ. Հազար տարվա կյանք ու հաճույք չեմ բաժանվի ցավ կապույտ, կյանքնել ունի դաժան մի կուրկ, այդ ամենից մեզ ինչ օգուտ. Հոգնած, լարված ու վարված, սիրծ ու հոգիս քայքայված, հեռանում եմ աշխարից, երազի պես ու հոգնած. Շատ շնորհակալ եմ, պարոն Եսայան, շատ հետաքրքիր էր. Ես իհարկե կուզեի իմ երկու խոսք ավելացնել, նորից եմ ասում այս գրքից բացի Ելենա Շուվայն մեր վետերանների մասին բավականին գրքեր է գրել եւ յուրաքանչյուր գիրք դա մի հուշարձան է տվյալ վետերանի համար։ Կանցնեն այդ մարդիկ, ցավալիորեն այդպես է կյանքի օրենքը, հեռանում են կամաց-կամաց եւ այդ գրքերը նրանց հիշատակությունները կկարդան եւ նրանց մասին կարծիք կկազմեն։ Դրա համար ես ուզում եմ օգտվել օրենքից խորին շնորհակալություն հայտնել Ելենա Ալեքսեյևնային, այս աշխատանքները կատարելու եւ նա շարունակում է այդ աշխատանքները կատարել։ Պարոն Եսայան, այսպիսի
հետաքրքիր աշխատանքներ, հա, ստեղծագործություններ են, ստեղծագործում են վետերանները, եւ այդ եւ ընդհանրապես նրանց կյանքը, նրանց կյանքի փորձը, ինչպես է կազմակերպվում այդ աշխատանքը երիտասարդների հետ, դպրոցականների հետ, որ նրանք ճանաչեն մեր վետերաններին, ճանաչեն նրանց անցած ուղին, ճանաչեն նրանց նաեւ այս ստեղծագործությունները, ինչ համագործակցություն կա դպրոցների հետ, բուհերի հետ, միգուցե։ Ահա, ես շնորհակալություն արձի համար, ես քիչ առաջ նշեցի, որ մենք ունենք բոլոր շրջաններում վետերանական կազմակերպություններ եւ նրանք ունեն խորհուրդներ, այդ խորհրդի կազմի մեջ մտող անդամների յուրաքանչյուրին տրված հանձնարարություններ, կոնկրետ մեկը աշխատում է ԶԻՆ կոմիսարիատների հետ, մեկը ծեր անկողնային հիվանդների հետ եւ այլ եւ այլ, եւ այդպես մեկն է աշխատում է դպրոցների հետ։ Այսինքն հանդիպումներ են կազմակերպում։ Հանդիպումներ անպայման վետերաններին հաճախ ենք հանդիպում, այդ չէ հանդիպումներ եղել են Նվեր Սաֆարյանի անվան դպրոցում, եղել են կաթողիկոս Վազգեն Արաչինի անվան դպրոցում, նման հանդիպումներ, եւ մեր վետերանները գնում են, եւ այդ միջելոց աշակերտները շատ մեծ սիրով, այդ չէ հանդիպում եղել է Երևանի թիվ 110 միջնակարգ դպրոցում, եղել է Սախարևի անվան դպրոցում, այն հանդիպումներ շատ-շատ են լինում, բացի դրանից մեր մարշալների ծննդյան օրերը իրենց հուշարձանների մոտ նշելու ժամանակ հրավիրում ենք դպրոցականներին, որ գիտեք, ոչ այդ հոբելյարները, ոչ մարշալներին է պետք այսօր, ոչ էլ մեր վետերաններին է այնքան պետք, որքան որ այդ մատաղ սերնդին ավելի շատ է պետք, որ նրանք ճանաչեն նրանց կենսագրականին, նրանց անցած ուղին, եւ իհարկե դա մեծ ռազմայինացիական դասերակցություն է մեր երիտասարդների համար։ Այդ կապը անպայման կա, եթե մենք չաշխատենք երիտասարդության հետ, ապա մեր ամբողջ աշխատանքները զրո են։ Գիտեմ, որ 2024 թվականին հունվարին նշվելու է Լենինգրադի բլոկադայից ազատագրման 80-ամյակը, և Հայաստանը նույնպես պատրաստվում է այդ տոնական միջոցառումներին, ժամանակին Հայաստանը նույնպես ընդունել էր Լենինգրադից բլոկադայից հանված երեխաներին, և հայ մայրերը, գիտեմ, դաստիարակել են, խնդրում եմ ներկայացրեք, թե ինչ նախապատրաստական աշխատանք։ Հայկական պատերազմի տարիներին մեծ ներդրում ունի Լենինգրադի բլոկադայի ժամանակ Լենինգրադի ազատագրման հարցերում, և այդ մեծ գործում մեր մարշալներից իրենց առանձնատուկ տեղն ունեն Իսակովը, իրեն առանձնատուկ տեղն ունի նաև մեր կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանը և շատ շատերը։ Բացի դրանից, բլոկադայից բազմաթիվ երեխաներ տարհանվել են այդ Լենինգրադից և ուղարկվել են միության տարբեր հանրապետություններ, որոնք հեռու են պատերազմական իրավիճակից, և իհարկե այդ թվում նաև Հայաստան։ Հայաստան մոտավորապես 200-ից ավելի երեխաներ է տեղափոխվել, որոնց մի մասը տեղափոխվել է Սանահինում, Սանահինի մանկատանը, և այնտեղ այդ պատմությունը մենք շարունակում ենք ուսումնասիրել, դրա մանրամասնությունները այդ միշտ էլ կա, այդ մանրամասնությունը շարունակում ենք, և այդ ուղղությամբ Մոսկվայում գործող այդ Լենինգրադի բլոկադայի այդ միջազգային կազմակերպության անդամները մի քանի ամիս առաջ եկան Երևան կինոնկարահանելու այդ պատմական, այդ հայնասիրական միջոցառման հետ կապված։ Պետք է նշեմ, որ Սանահինում, երբ որ նրանք տեղավորվել են, եղել են հիվանդ, վախեցած, և ամբողջ գյուղի մարդիկ, չնայած իրենց սուղ պայմաններին, տանեն վերջին հացը տվել են մարդկանց, պահել են, ջերմություն են հաղորդել նրանց, և նրանցից շատեր իրենց հիշողություններում գրում են այդ մասին, որ այն ինչքան ջերմ ու մարդկային վերաբերմունք են ցուցաբերել սանահինցիները Լենինգրադի բլոկադայի երեխաների, Լենինգրադի փրկված այդ երեխաների։ Հիմա այդ ֆիլմը ցուցադրվի երևի 2024 թվականին
Եվ համոզված եմ, որ նա դարձյալ մեծ նշանակություն կունենա նախ հայնասիրական դաշնակցության հարցերում եւ պլյուս դրա մեծ նվեր կլինի հաղթանակի 80-ամյակին մեր Հայաստանի այդ գեղեցիկ քայլի մասին։ Ինչպես նշեցիք, արդեն որ մոդելում ենք մեծ հայրենական պատերազմի հաղթանակի 80-ամյակին, համոզված եմ, որ միայն կինոնկարը չէ լինելու, ինչ նախապատրաստական աշխատանքներ են տարվում բացի դրանից։ Այն մոտորապես, նո մոտորապես չէ, նոյեմբերի 29-ին նախատեսված է մեր մոտ նախագահության նիստ, հարավիրում ենք բոլոր մեր նախագահներին, վետերանական կազմակերպությունների խորհրդների նախագահներին եւ օրակարգի ենց հիմնական հարցը, հայկական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի նախապատրաստական աշխատանքներն են, եւ այդ ուղղությամբ մենք կապ ենք հաստատելու կառավարության հետ, պաշտպանության նախարարության հետ, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության, առողջապահության եւ շատ-շատ մենք հարցեր ունենք, որոնք նրանց հետ կապված են բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ, դպրոցների հետ, դպրոցներում պետք է անցկացվեն շարադրություններ այդ թեմաներով, ինչպես են նրանք պատկերել մեր հերոսների մասին, մեր մարշալների մասին, ինչ պատկերացում ունեն, այդպիսի թեմաներով շարադրություններ ենք մենք նախատեսել, որ լինեն հանդիպումներ դարձյալ վետերանների հետ, ովքեր ոտքի վրա են, կարող են ունենք այդ վետերաններ, որոնք շատ լավ կարողանում են ներկայացնել դպրոցներում, իսկ ուշարձանների, Հայաստանում գործող ուշարձանների պահպանման հետ կապված դարձյալ մենք կառավարության այդ հարցերով դիմում ենք, որովհետև չկա մի վայր, որտեղ կանգնեցված չլինեն պատերազմի զոհվածների ուշարձաններ, այդ ուշադրություն դարձեն այդ ուշարձանների պահպանման հարցերին, եւ նմանատիպ շատ-շատ միջոցառումներ նախատեսված են, եւ դա պետք է քննարկենք մեր առաջիկա նախագահության նիստում։ Պարոն Եսայան, Ելենա Ալեքսեյևնա, շատ շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն։